Հուլիսի 20-ը շախմատի միջազգային օրն է, այն տոնվում է 1966 թվականից։ 1924 թվականի այդ օրն է հիմնադրվել շախմատի միջազգային ֆեդերացիան, ՖԻԴԵ-ն։ Շախմատի միջազգային օրը նշվում է 178 երկրներում, այն մի տեսակ հարգանքի տուրք է աշխարհի թերևս ամենաինտելեկտուալ խաղին։ Ըստ տարբեր տվյալների, աշխարհում կա ավելի քան 600 միլիոն մեծահասակ, որոնք անընդհատ շախմատ են խաղում։ Я кричал: «Вы что ж там, обалдели? Что же вы уронили шахматный престиж?» А мне сказали в нашем спортотделе: «Ага, говорит, прекрасно, ты и защитишь». Հայաստանում շախմատը ավելին է, քան սոսկ սեղանի խաղը։ 1960-ականներին, երբ ազգային ինքնագիտակցությունը սրընթաց վերելք էր ապրում, կարևոր հպարտություններից մեկն էլ շախմատիստ Տիգրան Պետրոսյանն էր, ում խաղերին հետևելու համար մարդիկ հավաքվում էին այժմյան Ազատության, այն ժամանակ Թատերական հրապարակում։ Թեև հարկ է նշել, որ Տիգրան Պետրոսյանը որպես շախմատային պաշտպանության աննախադեպ վարպետ իր սառնասիրտ խաղով բնավ չէր համապատասխանում հայկական բռնկուն խառնվածքին, սակայն փաստ է, որ շախմատի դպրոցը հենց այդ հաղթանակից հետո լուրջ զարգացում ապրեց։ Նավակը կարող է դառնալ ուղիղ հետ ձախ կողմ եւ աջ կողմ։ Այժմ շախմատը զբաղմունքից բացի ընկալվում է նաև որպես ապրելակերպ, հատկապես քաղաքական գործիչները փորձում են որոշակի PR ապահովել, ցույց տալով կառավարելու եւ ռազմավարություն մշակելու սեփական հմտությունները, երբեմն այն ստացվում է, երբեմն ոչ։ Շախմատի մեջ երկու քայլից մատ հնարավոր է։ Հա։ Ոնց կարող են։ Բայց շախմատի ոլորտում զարմանալին ուրիշ բան է, նախ այն շարունակում է մնալ հայկական ինքնագիտակցության հաստատման մի կարևոր հանգրվան, երկրորդ տարածքով փողով տնտեսությամբ եւ այլ հատկանիշներով առրելի բազմաթիվ երկրներ 11-ներ շարունակ փորձում են զարգացնել այս սպորտաձևը, բայց չեն կարողանում հասնել առաջին հորիզոնականին։ Օլիմպիական համաշխարհային չեմպիոնների, երակի չեմպիոնների, ո՞նց եք դիմում։ Երակի, ո՞նց եք դիմում։ Այո, արքայական, ֆիդայական երկերով, Հայաստանի երկերով, բարերով, երակույն դրոշ, ես երակույն եմ, էլի տեղով եմ, մի դրոշ էլ ես եմ։ Անկախ Հայաստանի ամենից չոշափելի ձեռքբերումները տեղի են ունեցել հենց շախմատի ասպարեզում։ Զուտ սպորտային հաջողություններից բացի կարևոր նշանակություն ունի նաև դպրոցական առարկայի ներմուծումը, ինչից հետո բազմաթիվ այլ երկրներ իրոք ուսումնասիրում եւ օգտվում են Հայաստանի փորձից։ 1 սենտեմբրյա դիտի от в Мексике начали обучаться шахматам в школах. Также в Парагвае от президент страны тоже принял программу. Եվ վերջապես շախմատից բացի կարևոր նշանակություն ունեն նաև շախմատիստները, ովքեր ապացուցում են, որ կարելի է լինել համեստ, ազնիվ եւ միևնույն ժամանակ համաշխարհային նշանակության հաղթանակներ գրանցել։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։